չգիտեմ ինչ հիմնավորում եւ բացատրություն կա դրան, որ օրինակ մարդը որոշում է, որ ինքը պետք է իր ավտոմեքենայի այդ կատալիզատոր կոչվածը հանի եւ թունավորի բոլոր մնացածին, այսինքն չգիտեմ ինչ է, ինչ որ երևի խնայողություն է դրանով ստեղծվում, բայց մարդը չի հասկանում, որ այդ իր հանած կատալիզատորը սա շրջակա միջավայրում ով կանգնած է, թունավորում է ինքը իր ավտոմեքենայով։ Եւ կարծում եմ այն, եթե մեզ տրված լիազորությունների շրջանակում մենք այդ հնարավորությունը մենք հիմա էլ կարող ենք։ Ես այսպես ասեմ, մենք հիմա կարող ենք տրանսպորտի վարչության միջոցով որոշակի սահմանափակումներ սկսել ստեղծել այդ, այսպես ասած, տրանսպորտային միջոցների միջև։ Եւ շատ լավ կլինի, որ այդ քննարկումը մենք ունենանք մանրամասն, նվազագույնը այս հատվածում հանրայինորեն հասկանանք ինչ է դուրս եկել դա։ Այսինքն նորմալ է, որ ավտոմեքենան պետք է թունավորի մեզ բոլորիս։ Ենթադրում եմ նորմալ չի։ Ենթադրում եմ դա նենց չի, որ տենց մեր ազգային արժեքն է, չէ՞, այդ ավտոմեքենան, որ պետք է թույնի բոլորիս։ Ես կարծում եմ մենք համենայն դեպս մենք ոչ միայն պետք է բարձրաձայնենք այստեղ այդ խնդրի մասին, այլ նաև պետք է սկսենք լուծել այդ խնդիրը մեր մասով։ Եթե դեմ չեք, մենք տրանսպորտի վարչության հետ քննարկենք, տեսնենք, թե մեր իրավասությունների շրջանակում ինչ լուծումներ կարող ենք տալ այդ դեպքում։